Մարտի 4-ին City of Smile ժպիտների քաղաք բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի որոշմամբ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանն ընտրվել է հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Սա առաջին դեպքն է, երբ մեր եկեղեցու հոգևորականն ընտրվում է այսչափ մեծ բարեգործական կազմակերպության ղեկավար։ Կոլեգիալ սկզբունքով կայացվող որոշումներ են եւ այդ պատճառով ես չեմ ուզում գերագնահատել նախագահի դերակատարությունը, այլ սա շատ համախումբ, ինչպես սուրբգրային որակումն է, միաշունչ եւ միախորուրդ գործելու դաշտը եւ հիմնադրամը, եւ ես ուղղակի մեծ պատիվ եւ պատասխանատվություն եմ զգում այսպիսի ոչ ցանկալի, բայց հրաշալի սրբացնող հոգևոր մխիթարություն պատճառող առաքելության մեջ։ Հիմնադրամը 2014 թվականին ստեղծել են մի խումբ ուրուցքաբաններ եւ արյունաբաններ քաղցկեղ եւ արյան հիվանդություններ ունեցող երեխաների ու երիտասարդներին աջակցելու համար։ Անցյալ սեպտեմբերից առ այսօր արդեն 7 ամիս կազմակերպությունը ղեկավար չուներ։ Բագրատ Սրբազանի բարեսիրական ծառայությունը ավելի տևական կենսագրություն ունի, դեռևս 2013 թվականից համագործակցում է նախ Մուրացյանի քիմիոթերապիայի, ապա արյունաբանական կենտրոնի հետ։ 2.5 տարի է հիմնադրամը մի հոգաբարձուների խորհրդի անդամ է։ Սա մեր եկեղեցու եւ ամեն հոգեվորականի ճանապարհն է, ասում է Բագրատ Սրբազանը։ Որևէ հոգեվորական նկատի ունեմ, երբեք էլ չի խուսափել այդ պատասխանատվությունից, իր ծառայությունը վերելով այնտեղ, որտեղ կոչված է, եւ դա աստվածային առաքելություն է։ Տարբերություն չեմ տեսնում այդ ծառայության մեջ, միայն որ պատասխանատվությունն է ավելի բարձրացել, բնականաբար նաև փորձելու այն ճիշտ պատգամները, ուղերձները հղել հանրությանը, ինչպես մտածում է եկեղեցին, որոնք կնպաստեն կյանքի բարելավմանը։ Այս պարագային ի մասնավորի քաղցկեղով հիվանդ մեր երեխաների կյանքի բարելավմանը եւ իրենց ընտանիքների կյանքի բնականոն հուն վերադառնալուն, որովհետեւ իրենք միայնակ չեն այս պարագային եւ ընդհանրապես ամբողջ ընտանիքով, համայնքով են մի տեսակ ախտահարվում, բոլորը միասին են, եւ մենք մեր ծառայությունը ուղղված է իրենց ապաքինմանը եւ միևնույն ժամանակ ընդհանրական կյանքի բարելավմանը, մխիթարությանը, ամոքմանը։ Վերջին կես տարում բարեգործական հիմնադրամի ֆինանսական հոսքերը պատերազմով պայմանավորված նվազել էին, չնայած դրան ժպիտների քաղաքը չի դադարել, անգամ չի դանդաղեցրել գործունեությունը։ 21 թվականի դրությամբ աջակցություն է տրամադրվել 379 շահառուի, մինչ այդ հավաքվել է 700 միլիոն դրամից ավելի գումար։ Զանազան միջոցներով, հոգաբարձության անդամների անձնական կապերով, միջոցներով, հնարավորություններով այս ընթացքում նաև հիմնադրամը Փառք Աստծո կարողացել է որոշակի միջոցներ ապահովել։ Նախագահի գործն է ներդաշնակ գործունեություն ապահովել, համակարգել, մշակել, ռազմավարական ծրագրեր շեշտեց Բագրատ եպիսկոպոսը, ստեղծել այնպիսի համակարգ, որը կծառայի քաղցկեղով հիվանդ ունեցող ընտանիքներին եւ միաժամանակ կլինի մասնակցային։ Հիմնադրամն անկախ կառույց է, որը ֆինանսավորվում է նվիրատուների եւ արտասահմանյան նմանատիպ կառույցների կողմից, կրկին սերտացնել կապը բոլոր նվիրատուների հետ։ Այսպիսին կլինեն հոգաբարձուների խորհրդի նոր նախագահի առաջին քայլերը։ Նմանատիպ թե հիմնադրամների, թե բժշկական կենտրոնների հետ փորձելու վերստին ուղղակիորեն հանդիպել, խոսել, ներկայացնել, եւ ես շատ եմ կարևորում դա, որովհետեւ այդ հանդիպումներից նաեւ գաղափարներ են ծնվում, նաեւ տեսնել, թե ինչպիսի մասնակցություն իրենք այլ կերպերով կկարողանան ունենալ հիմնադրամի զարգացման եւ ծավալման միտված։ Եվ ոչ միայն այս նվիրատուները, կազմակերպությունները սոսկական մեկանգամյա կամ տարին մեկ անգամ նվիրատուներ լինեն, այլ ուղղակիորեն մասնակցեն իրենք, թե նյութական, թե հոգևոր, թե մտավոր, թե կրթական, եւ թե բնականաբար մասնակցության իմաստով բոլոր ուղղություններով աշխատանքը պահանջում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։